Pardon, mire, mais je rentre. Շնորհակալություն, մեծագույն պարարտչապետ Հարիրի գործընկերներ, ներկայացված նախագծով առաջարկվում է ըստ էության ծառայել պետական եկամուտների կոմիտեի աշխատակազմի նախաբաստողումային հսկողության վարչությունը, վերջինիս գործառույթները համամասնորեն ամրացնելով կոմիտեի աշխատակազմում գործող համապատասխան մաքսատուն վարչություններին։ Ներկայացված առաջարկությունը ըստ էության հերթական կարևոր քայլերից մեկն է հանդիսանում Հայաստանի Հանրապետության մաքսային սահմանով ապրանքների տեղափոխման գործընթացը առավելագույնս հեշտացնելու ուղղությամբ։ Մասնավորապես, նախաբաստողումային հսկողության վարչությունը ըստ էության ծառայելով, մենք ձերբազատվում ենք ապրանքների դրանց ուղեկցող փաստաթղթերի կրկնակի զննության հնարավորություններից, բիզնեսի համար էականորեն կրճատվում է այդ գործընթացում ժամանակը, որը այն դեպքում, եթե ընտրվում է համապատասխան ուղի։ Զուգահեռաբար մենք ընդլայնում ենք նաև ռիսկերի կառավարման համակարգի կիրառման շրջանակները և բովանդակային առումով հսկողությունը նախաբաստողումային փուլից տեղափոխում ենք հետբաստողումային փուլ, ուժեղացնելով հետբաստողումային հսկողության գործառույթները։ Պարոն վարչապետ, համոզված ենք, որ այս առաջարկությունը էական դրական ազդեցություն է ունենալու գործառույթի միջավայրի վրա, այս որոշումը կյանքի կոչելու հենց առաջարկվանից, և խնդրում այն հաստատել։ Հարցեր, առարկություն։ Պարոն Միրոյան, ես էլ եմ համոզված, շատ համարձակ, ճիշտ կայլա։ Մենք ցուցադրում ենք վստահություն բիզնեսին, մենք սահմանի վրա բիզնեսին տալիս ենք մաքսիմալ ազատ անցնելու հնարավորությունը, մենք դրանով ցույց ենք տալի, որ մեր ՊԵԿ-ը ուժ ունի և համապատասխան հսկողության մեխանիզմներ ունի, որպեսզի եթե այն ինչ որ պայմանավորում ենք խախտվի, հետագայում հայտնաբերվի։ Շատ լավ բան է, շնորհակալություն։